ես նաև ուզում եմ ասել, որ 2018 թվականից մինչև հիմա մենք ավելի քան տարբեր եղանակներով, այդ թվում պետական բյուջեի հարկային եկամուտների անհամաչափ աճերով, մենք անհամաչափ նախորդող շրջանի նկատմամբ, մեզ համար համաչափ դեռ հələ մի բան էլ մենք այդ տեմպը պիտի մեծացնենք, բայց նախորդող շրջանում մենք առնվազն 8 միլիարդ դոլարի միջոցներ վերադարձրել ենք, ուղղել ենք, հանել ենք ստվերից եւ ուղղել ենք Հայաստանի Հանրապետության զարգացմանը, եւ Հայաստանի Հանրապետությունը այսօր բոլորովին ուրիշ պետություն է, քան էր 2018 թվականին, եւ կհամարձակվեմ պնդել, որ Հայաստանի այսօր Հանրապետությունը այսօր շատ ավելի լավ պետություն է, շատ ավելի անկախ, շատ ավելի ինքնիշխան, շատ ավելի կայացած, շատ ավելի անվտանգ եւ բնականաբար խաղաղ, ժողովրդավար եւ բարեկեցիկ։ Եւ այս առիթով ուզում եմ շնորհավորել բոլորիս, շնորհակալ եմ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։